Հարց, այո թե ոչ։ Դե ասեմ, մենք որևիցե շատ համայնքներում ԿՊ-ն օրինակ ընտրություններում պարտվելուց հետո կարողացել է այդ համայնքները օրինակ, բայց ինչ անելով, ինչ ան։ Հասկացա, Արկադի Փելեշյանը երրորդ ուժն է, որը որ ձայն է ստացել։ Այդ Արկադի Փելեշյանը տենց ինչ որ տեղից ուղակի օդից հայտնվեց, վանաձորցիները գնացել քվեարկել են, հա, եւ ձայնը ստացած մարդը հիմա մի քանի տարի փաստացի ղեկավարում է։ Եւ դա նորմալ պրակտիկա է պարլամենտական երկրներում եւ նման տրամաբանությամբ կազմվող միավորների մեջ դա նորմալ տրամաբանություն է։ Իսկ այդ ո՞նց է ալնում, որ Գյումրիում քիչ ձայն հավաքած թեկնածուն, որը երկու անգամ ավելի քիչ ձայն է հավաքել, մնացածը միացան եւ այսօր քաղաքապետ է։ Բա այդ ըլնում է, ներողություն, Վանաձորինը չի լնում, այդ ո՞նց է տենց։ Այսինքն, եթե ձեզ է վերաբերվում, եթե ձեզ է վերաբերվում, ընդդիմադիրներին է վերաբերվում, այդ բա նորմալ է, չէ՞, ժողովրդական պրոցես, ժողովրդավարական պրոցեսներ է։ Եթե դա կարա վերաբերի իշխանությանը, մարդ են գողանում։ Այս ինչ ո՞նց եղավ տենց։ Չէ, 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 մի րոպե խոսա, մի հատ խոսենք, վերջացնենք, հա։ Ահա։ Օրինակ, երբ որ ընդդիմությունը կոալիցիա է կազմում, ավելի շատ ձայներ ունենում, քան թե իշխանությունը ընտրում է քաղաքը։ Վանաձորում այդպես չի, Վանաձորում Լուրջ ես ասում, լուրջ ես ասում։ Մեկ այլ Լուրջ ես ասում։ Այսինքն քաղաքացիական պայմանագիրը եւ Փելեշյանի դաշինքը իրար հետ ավելի քիչ ձայն ունեն, բայց դաշինք են կազմը։ Եղբայր, եղբայր, ես քեզ խնդրում եմ, արի չմտնենք մի դիսկուրսի մեջ, որտեղ դու պարտված ես դուրս գալու։ Որովհետեւ կրկնում եմ, երբ որ ձեզ է ձեռ տալիս, դա պարզվում է ժողովրդավար գործընթաց է, երբ որ ձեռ չի տալիս, դա ինչ որ մեկը ինչ որ մեկին գողանում է։ Ոչ մեկ ոչ մեկին չի գողանում, ես այդ մարդուն չեմ ճանաչում, ես այդ մարդուն չեմ ճանաչում, ես այդ մարդուն չեմ ճանաչում եւ որևիցե կապ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի եւ ասեմ ավելին, ցանկություն էլ չունի որևիցե կապ ունենալ։ Գյումրեցին իր ընտրությունը կատարել է, մենք Գյումրեցուն թողնում ենք իր ընտրության հետ, տեր ենք կանգնում մեր ձայներին եւ շարունակելու ենք աշխատանքները, վերջի վերջո մենք այնտեղ առաջի տեղն ենք զբաղեցրել եւ շատ աննախադեպ շատ ձայն ենք հավաքել, երկու անգամ ավելի շատ, քան ընդդիմադիրների երկրորդ, երրորդ տեղը կամ չորրորդ տեղը, եւ շարունակում ենք աշխատանքը։ Իսկ Վանաձորի հետ կապված հələ ես շատ, շատ խիստ կասկածներ ունեմ, որ ձեր նույն Մամիկոն Ասլանյանը մեծ հաճույքով քաղաքացիական նշված ձեր Մամիկոն մեծ հաճույքով քաղաքացիական պայմանագրի հետ չէր աշխատի եւ չէր բանանի։ Այլ հարց է, քաղաքացիական պայմանագիրը դրա ցանկությունը ուներ, թե չուներ, իսկ պարզվում է, որ նման ցանկություն իհարկե չի եղել։ Իմպիչմենտի հետ կապված պատգամավոր Պատիվ ունեմի դափնը ստորագրել է այդ փաստաթուղթը։ Բա ինչ ենք անելու, բա ինչ ենք, քաշվանք, քաշվանք, բա քաշվանք, բա հիմա ինչ ենք անելու։ Ի դեպ 5 պատգամավոր արդեն Պատիվ ունեմից գործընթացը աննախադեպ մի բան, աննախադեպ մի բան, 4 տարի անց իմպիչմենտ դաշինքի, ոնց էր, Պատիվ ունեմ դաշինքը, չէի սպասում, անկեղծ շատ աննախադեպ։